Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը տեղեկացնում է. Եթե ձեր բնակարանի էլեկտրաէներգիայի ծախսը գրանցող էլեկտրոնային հաշվիչն ընդգրկված է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կողմից ներդրված էլեկտրաէներգիայի ավտոմատացված հաշվառման եւ հսկման ASCU է համակարգում, ապա դուք կարող եք առցանց հետևել հաշվիչի ցուցմունքներին։ Նշված համակարգում գրանցվելու համար անհրաժեշտ է ուղարկել հաղորդագրություն ASCU@ina.am էլեկտրոնային հասցեին, նշելով բաժանորդի անունը, ազգանունը եւ կոնտակտային հեռախոսը համարը։ Ընկերության հետ կնքված էլեկտրաէներգիայի մատակարման պայմանագրի համարը կամ այցելել ընկերության սպասարկման կենտրոններից որևէ մեկը։ Հաղորդագրություն ուղարկելուց կամ սպասարկման կենտրոն այցելելուց հետո մեկ աշխատանքային օրվա ընթացքում կստանաք ձեզ տրամադրված գաղտնաբառը եւ մուտքանունը, որով կարող եք մուտք գործել 3w.ina.am կայքի անձնական էջ եւ օգտվել էջի կողմից ընձեռած հնարավորություններից։ Հիշեցում, բջջային հեռախոսով կամ պլանշետով ձեր կողմից սպառած էլեկտրաէներգիայի վերաբերյալ ամենօրյա տեղեկատվության ստացման նպատակով անհրաժեշտ է Google Play Store կամ App Store հավելվածների խանութից ներբեռնել Pyramid Client հավելվածը, բացել հավելվածը եւ մուտք գործել Կարգավորումներ Edge։ Կարգավորումներ Edge-ում սերվերի հասցեդաշտում անհրաժեշտ է լրացնել cabinet.ina.am 2.8881 եւ սեղմել պահպանել կոճակը։ Ստացված մուտքանունն ու գաղտնաբառը մուտքագրելուց հետո հնարավոր կլինի մուտք գործել բջջային հավելված, սպառած էլեկտրաէներգիայի վերաբերյալ ամենօրյա տեղեկատվություն ստանալու համար։ Լրացուցիչ հարցերի դեպքում խնդրում ենք զանգահարել 080 000180 հեռախոսահամարին կամ այցելել Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության սպասարկման կենտրոններից որևէ մեկը։ Շնորհակալություն համագործակցության համար։